իր, որ պահում եք ձեզ մոտ եւ այն ձեզ միշտ Արցախն է հիշեցնում։ Այ շատ հետաքրքիր է։ Ես ունեմ մի ծաղիկ, որը որ Արցախից, արցախյան հողով ժամանակին դեռ խաղաղ ժամանակում բերել ենք, հասցրել ենք տուն, ես ընդհանրապես ծաղիկներ պահել չեմ սիրում, բայց այս ալոեի ծաղիկ է, ու ամբողջ ճանապարհ ամուսինս բողոքում էր, այս ծաղիկը բռնել, գրկիս ամբողջ ճանապարհ այսպես բերել էի, բայց հիմա այդ ծաղիկը մեր տան ամենաթանկ իրն է, որտեղ Արցախի հողն է, Արցախի ծաղիկը։ Արցախում մի վայր, որտեղ չեք եղել ու հիմա ափսոսում եք դրա համար։ Շատ տեղեր են եղել, որ չեմ եղել, շատ-շատ տեղերում էլ եղել եմ։ Չեմ կարող առանձնացնել, ճիշտն ասած։ Ինչը չեն կարող խլել Արցախից ու արցախցիներից։ Մեր արժանապատվությունը, մեր համառությունը, հողին կառչած լինելը։ Առանց Արցախի։ Առանց Արցախի չկա հենց ինքը Արեգան, որովհետև Արցախը իմ ներսում է, ես ամենտեղ սփռում եմ արցախյան ամեն ինչ։ Առանց Արցախը դա պարզապես առանց ֆիզիկապես առանց Արցախի, թե չէ ինքը միշտ ինձ հետ է։ Ինչ չեք հասցրել տալ Արցախին։ Հնարավորինս տվել եմ, ինչ որ ճիշտն է։ Հնարավորինս շատ սիրել եմ։ Չեմ հասցրել երևի իմ երեխաներին հասցնել, որ իրենք տեսնեն։ Այ դա շատ եմ ցավում, որ իմ երեխաները չեն տեսնելու այն Արցախը, որը որ մենք ենք տեսել։ Չեն հասցնելու ապրեն այն Արցախում, որտեղ որ մենք ենք ապրել։ Ձեր հայացքն ուղղելով Արցախին, ինչ ունեք նրան ասելու։ Թող դեմ կենա, պնդճակատ արցախցիներով հետ ենք քնիական, վաղ թե ուշ, ու թող ների մեզ վերմունք կուրան թող անք մինակ։